Պարոն Խաչատյան, ո՞նց է սկսվում ընդդիմադիր գործչի աշխատանքային օրը։ Ինձ միշտ հետաքրքրել է, գալիս եք աշխատանքի, ինչ եք առաջինը անում։ Բնականաբար առաջինը ամբողջ լրահոսին ծանոթանալն է ու եթե նախորդ օրը երեկոյան ինչ-որ բան է տեղի ունեցել դա ու իհարկե այդ օրվա պլանավորումը, որովհետև չես կարող չիմանալ վաղը ինչ խնդիր ես թիրախավորելու, ինչի մասին ես բարձրաձայնելու, պետք է նախորդ պատրաստված լինես։ Բայց դիտանկյունը ո՞նց է, նայում եք առաջերտին իշխանությունը ինչ ասել եւ ինչից կարելի է կոպիտ ասած քաղել որևէ բան, թե գլոբալ, ո՞նց է տրամադրվածությունը։ Ես անկեղծ ասած միշտ երբ փորձում եմ ինչ-որ թեմա ընտրեմ, հասկանում եմ, որ դա տրենդից դուրս է, տրենդում այդ բանը ինչ-որ մի լայն քննարկվող թեմա է, ու ես անդադ ուզում եմ խուսափեմ, որ բոլորը մի բան գրում են, մի բանից խոսում են, ուզում եմ այլ թեմա վերցնեմ, ու միշտ այսպես ասած քթիս եմ ուտում այն իմաստով, որ պարզվում է, որ այդ թեման շատ առանձնապես բոլորին հետաքրքիր չի այդ բանին, որովհետև բոլորը զբաղված են մի թեժ բանով։ Դե դրանց էլ չանադառնալ էլ չի լինի։ Այդ զգացողությունը ես էլ եմ մեկ-մեկ ունենում, որ ասում չեն բոլորը խոսում մի բանից, որը այնքան էլ կարևոր չի եւ այլն։ Ոնց եք հետո դրա դեմ պայքարում, այսպես ասած, այսինքն փորձում եք ամեն դեպքում չէ ժողովրդին համոզեն, որ դրա մասին չխոսան, թե դուք էլ եք ուզած մտնում այդ թեմայի մեջ։ Ինձ թվում է ես ունեմ ինձ համար մի քանի կարևոր օրակարգային հարցեր, որոնք միշտ ակտուալ են ու ես միշտ դրանց մասին խոսում եմ։ Միշտ ասածը պարբերաբար, չգիտեմ, քաղաքային թեմաները հիմնականում դրանց մեջ են, բայց չի լինում ակտուալ թեմաներից խուսափել, բայց շատ են լինում ակտուալ թեմաներ, որ ես ուղղակի չեմ ուզում անդրադառնամ, բայց խուսափել չի ստացվում, որովհետև պետք է դիրքորոշում հայտնես։ Ինչ է այստեղ կատարվում, ինձ հիշացրեց այն ամերիկյան դետեկտիվ ֆիլմերի, ինչ որ ոնց որ հետաքննություն է տեղի ունեցել, sense թելերը կապած իրար եւ այլն։ Էս ինչ պատա։ Սա մեր կուսակցության հիմնադրման օրվանից ձևավորվող մեր պատմության պատն է, հնարավոր բոլոր բուկլետներով, տարբեր ինչ-որ դրվագներով, այսինքն այստեղ ամեն կախված մի բան ինչ-որ մի ընտրությունից, ինչ-որ մի ժամանակահատվածից է, ու ժամանակի ընթացքում կուտակվել է էլի այսպես։ Բայց ինչ սկզբունքով է այստեղ հայտնվում որևէ բուկլետ կամ նկար, գրություն, ինչն եք ֆիքսում։ Հիմնական ընտրական process-ներում բուկլետ միշտ վերջում մի քանի հատ գոնե մնում է, մի մասը զետեղվում է այստեղ, աշխատում ենք շատ չխմբագրենք, չնայած կուսակցությունը դες կենթանի օրգանիզմ է, մարդիկ գնում են գալիս են, բայց դա մեր պատմությունն է։ Սկզբունքը շատ պարզ է, ընտրական գործընթացներից տարբեր բաների։ Ելքից էլ կտեսնեք, այս բուկլետը ընդհանրապես Լուսավոր Հայաստանը դեռ նոր էր ստեղծվում, ասենք ընդհանուր մեր մասին պատմող, բայց ընտրական process չէր։ Սա արդեն իմ քաղաքային բուկլետն է, պաստառը։ Հասկացա։ Այստեղ ինչ որ թվեր եմ տեսնում ու կանխատեսում 30/01/2016 կանխատեսում պլյուս-մինուս 470,000։ Այս ինչ կանխատեսում է ու արդյոք իրականացել է ինքը։ Մենք միշտ ընտրություններից առաջ փորձում ենք մոդելավորենք ինչքան մասնակցություն կլինի, որտեղ ինչ քվեարկություն եւ այլն, եւ դա ես ենթադրում եմ, որ այս քարտեզի վրա գրված թվերի շարունակությունն է, որովհետեւ հնարավոր չի քարոզարշավ կազմակերպել ու չիմանալ, որ մարզում ինչքան քվեարկող կա ու որոշակի վերլուծություն անել։ Կանխատեսումները հիմնականում լինում են, գիտեք, երբ չեն լինում, երբ որ դրանք հենց մեզ են վերաբերում։ Պարզ է, չէ՞, մենք 21 թվականին չենք կարող կանխատեսենք, որ դուրս կմնանք խորհրդարանից, բայց կանխատեսում ենք, որ լավա լինել։ Լավա տեսեք դուք։ Այդ սուբյեկտիվությունը երբ որ հենց քեզ է վերաբերում կա, բայց երբ փորձում ես կողքից նայես գործընթացներին, մի քիչ ավելի հեշտ ու ճշգրիտ է դառնում կանխատեսումը։ Ոնց կարելի է դառնալ Լուսավոր Հայաստանի անդամ կաստինգի առումով, այսինքն պատկերացնենք մեկը դուրը ծեծում ասում բարև ձեզ, ես պարոն Խաչատյան ուզում եմ միանամ ձեզ։ Ինչն եք ստուգելու այդ մարդու մոտ առաջի հերթին։ Ինձ թվում է այդտեղ իմ մասնագիտության մեջ ծրագրավորման մի արտահայտություն կա, կոչվում է cultural fit անգլերեն, այտենց մշակութային համապատասխանություն։ Միշտ երբ մեզ որևէ մեկը ուղարկում է անդամության հայտ, մենք հիմնականում երկուշաբթի օրերին երբ ժողով ենք ունենում, իրեն հրավիրում ենք եւ զրուցում ենք, ասում ենք ինչ է զում քաղաքականությունից, ինչ է սպասում, ինչ է ակնկալում։ Եվ ինձ թվում է դա ամենակարևոր հարցն է, այդտեղից արդեն մնացածը։ Այդ ստանդարտ եւ հասկանալի պրակտիկա է, բայց չունեք դուք սուբյեկտիվ ինչ-որ հարց կամ մոտեցում, որ կարող է հիմա մի քիչ թվավոր կապ չունի
դրա հետ, բայց անձամբ ձեր համար շատ կարևոր է։ Ինձ թվում է այդ հարցից բացվում է արդեն ընդհանուր մարդու վարքագծային բանը, ինչ այն քաղաքակրթում։ Ինձ համար ամենակարևորը կուսակցական գործունեության մեջ կամ քաղաքականության մեջ, որ մարդ դրանով զբաղվում է ոչ թե որովհետև իրեն աշխատավարձ են տալիս, ոչ թե որովհետև ինքը ինչ-որ անձնական շահ ունի, այլ որովհետև ինքը հասկանում է ինչա քաղաքականությունը, ուզում է դրանով զբաղվի։ Այդտեղ ես արդեն շատ անգամ մի կողմ եմ դնում այդ մարդը ինչքանով է իմ պատկերացումների մեջ, ինչքանով չէ։ Եթե ինքը հասկանում է քաղաքականությունը ինչ է, ինչի համար է եւ ունի ընդհանրություն գաղափարական մեր հետ, ուրեմն մենք ունենք ճանապարհ անցնել։ Շատ լավ։ Այն ձեր աշխատասենյակն է, ճիշտ է։ Ես կառաջարկեմ նաև այդտեղ տեղափոխվենք, համ ուսումնասիրենք, համ շարունակենք զրույցը, բայց կանխատեսման պահով չասացիք, տեղյակեք եղելա թե չէ ինքը։ 17 թվականից մինչև 21 թվականի մեր բոլոր կանխատեսումները եղել են։ 21-ինը չեն եղել, դրանից հետո սկսել են լինել։ Հասկացա, գնացիք։ Պարոն Խաչատյան, մենք ձեր աշխատասենյակում ենք, այստեղ աչքածակում Հովհաննես Թումանյանի նկարը, սա կարող է կապ ունի նրա հետ, որ Էդմոն Մարուկյանն էլ է Լոռիից ու ոնց որ լոռեցի ամենահայտնի մարդու նկարը պետք է լինի սենյակում, թե չէ։ Այո, նման կապ կա, որովհետև այս սենյակը առաջին հերթին Էդմոն Մարուկյանին է հետո իմը, բայց այո, Թումանյանի պատկերը, թեպետ նախ ազգային ժողովում ես որքան հիշում եմ, սա ազգային ժողովից է եկել, բայց մի հատ էլ Մարուկյանը ունի Շարլ Անձնավուրինը, նույն հեղինակինը, Անատոլի Ավետյանինը, եւ ոչ նա շատ հետաքրքիր եւ համապատասխան մարզային պատկանելությանը։ Իսկ ներքին դիալոգ լինում է Թումանյանի հետ, լինում է չէ՞, պես որ սենյակում մենակ ես լրությունը ինչ որ sense մտքում պայտակ սկսես խոսել նկարի հետ։ Հատկապես երբ որ պատմական ինչ-որ թեմաներով ենք խորհում, Թումանյանի ժամանակահատվածը շատ բարդ է եղել այդ իմաստով, լինում է նման դիալոգ եւ հետաքրքիրը միշտ ես ինչն եմ իմ մեջ առանձնացնում, թե ոնց է հնարավոր, ասենք 100 տարի անց շարունակել մնալ ակտուալ ու համապատասխան։ Մենք այսօր Facebook-յան ստատուսներ ենք գրում, որ 5 ժամ հետո կարող է ակտուալ չլինի, բայց Թումանյանը գրել է գործեր, որ այդքան տարի անց դեռ ակտուալ են։ Գրողների հետ կապված եւ այստեղ Պուշկին կա ձեր սեղանին, Եվգենի Անեգինը ձերն է, թե պարոն Մարուկյանինն է։ Մարուկյանինն է, ոչ, բայց ես դա ռուս գրականության զգալի մասը ես ընթերցել եմ երևի ուսանողական տարիներին։ Հա։ Պուշկին, Դոստոևսկի, ավելի շատ իհարկե նախընտրում եմ Դոստոևսկի, բայց ինչա նաև կարևոր Պուշկինի իմանալ, որովհետև ժամանակակից ռուսերենը ձևավորվել է Պուշկինի հիման վրա, եւ այդ առումով ես մի հետաքրքիր դիտարկում եմ ես վերջերս անում, որ մենք ունենք արևելագիտության ամբիոն համալսարանում, որովհետև մեր ընկալման մեջ դա մի օտար դրսի ռեգիոն է, բայց անկախացումից հետո Հայաստանում ռուսագիտություն չի ծնվել, որովհետև շարունակել ենք մնալ այն նույն տրամաբանության մեջ, որ դե մի քաղաքական միավորի մաս ենք եղել խորհրդային միությունից։ Ես կարծում եմ ինչպես ունենք արևելագիտություն, կովկասագիտություն, նույն կերպ եւ պետքա լինի ռուսագիտություն։ Կա ռուս բանասիրության ֆակուլտետ, բայց դա ավելի շատ գեղարվեստական մասով, ես նկատի ունեմ քաղաքական մասը, որովհետեւ պարզվում է, որ մենք մեր ռեգիոնից դուրս ու երևի մի քիչ էլ Եվրոպայից դուրս պատմություն լավ չգիտենք։ Բայց Եվգենի Անեգինի հետ կապված ձեզ համար օրինակ ինքդ այդ սեղանի գիրքը, այսինքն կարելի է բացել ինչ որ տողեր կարդալ եւ ձեր ասած ակտուալ լինեն։ Ինձ համար ոչ, ես ավելի շատ պատմական գրքեր նկատի ունեմ, պատմությունը պատմող գրքերն եմ թերթում որպես սեղանի գիրք եւ դրանք հիմնականում վերաբերում են Հայաստանի առաջին հանրապետությանը եւ ես այսպեսի ոչ եմ կարդալու փորձում կիրառեմ, էջանից չեմ դնում եւ մոտավորապես հիշելով բացում եմ, ասենք 210-րդ էջը փորձում եմ հիշեմ ես մտաբերում եմ արդյոք ամբողջ բովանդակությունը թե չէ, ուզում եմ ամբողջ նյութը այդպես մարսեմ, այնպես որ հիմնականում այդպես սեղանի գիրք իմ մոտ պատմության մասին են։ Իրերի հետ կապված մեկ էլ Սուզանավի մասին չեմ կարող չասել, ինչ Սուզանավա դրած Սա Էդմոն Մարուկյանի գիրքն է, այսպես ասած, ոչ քաղաքական, Սուզանավերը, մեզ մոտ բաժանում կա։ Որտեղից է առաջանում այդ։ Որովհետև Սուզանավը ինքը ռազմաքաղաքական հեղափոխության մի դրվագ է առաջինից երկրորդ համաշխարհային պատերազմների, որը ամբողջ տրամաբանությունը ծովային մարտեր վարելու փոխեց։
նույնը վերաբերում է օթուժին։ Հիմա մեր մոտ այսպես պայմանական բաժանում կա կուսակցության։ Էդմոն Մարուքյանի գիրքը ջրային, այսպես ասած, մոնստերներն են, իմ դեպքում օթային։ Ես ավելի ծովել չունենք, ախր Սուզանավերը մեր պարագայում նշանակություն չունի, դա մեծ, գիտեք, ես կարծում եմ, որ նման դեպքերում կամ բազային ընկալումներ, Սուզանավեր, ստրատեգիական օրինակ գործանիշներ, որոնք քաղաքական գործիչը եթե չիմանա դրանք ինչ են, ինչի համար են, աշխարհ քաղաքականությունը լավ չի հասկանա։ Ինչն է ձեր այս սենյակում, ինչ ունեք այստեղ, որ ձեզ համար շատ կարևոր է։ Թերթերի մի մասն եմ ես բերել Եվրոպայից եւ միշտ վերջին օրը վերադառնալիս ինչ որ գրախանութ եմ միշտ այցելում, վերցնում թարմ նյութերը, այստեղ Financial Times, New York Times կարող եք տեսնել եւ ընթացքում նման նյութեր կուտակվում են, որոնց գոնե արժեքավոր մասը փորձում ենք երկարաժամկետ պահպանենք։ Մինյոնն էլ ձերը չի։ Չէ, մինյոնը ինչի։ Ինքը ունի, ինչա մինյոն դրած սեղանին։ Ես ամբողջը ինձ թվում է այսպես պատմականորեն ա կուտակվել, որովհետեւ 10 տարի մենք այս գրասենյակում ենք, ինչը չեմ կարող ասեմ լավ է, բայց չեմ կարող ասեմ նաև որ վատ է ու 10 տարվա ընթացքում այսպես հիշողության նման շատ իրեր են կուտակվել։ Իսկ ո՞նց է լինում բաշխումը այս սենյակի հետ կապված, եթե պարոն Մարուքյանը այստեղ է, դուք ուրիշ տեղ եք լինում, թե միասին եք անցկացնում ժամանակը։ Շատ անգամ միասին ենք ժամանակ անցկացնում, մեզ մոտ որտեղ եք դուք նստում այդ դեպքում։ Հիմնականում հենց այստեղ, բայց նույնիսկ եթե Մարուքյանը այստեղ չի, ես այնտեղ նախընտրում եմ չնստեմ, ու մեզ մոտ այսպես է, օպերատիվ կառավարմամբ զբաղվում եմ ես, ավելի այսպես հիմնարար ստրատեգիական հարցերով Մարուքյանը, ինչը նշանակում է, որ իմ աշխատանքի բնույթը մի քիչ այլ է ու գրասենյակում ներկայացվածությունը հատկապես դենտրական սեզոններին ավելի շատ է։ Պարոն Խաչիկյան, ձեր կենսագրության հետ կապված դուք sense բավականին լուրջ գիտական ճանապարհ ունեք անցած եւ դեռ անցնում եք։ Ու հիմա էլ ասացիք, որ IT ոլորտում եք նաև աշխատում։ Այստեղ շատ մարդկանց մոտ նաև իմ այսպեսի հարց է առաջանում, ինչի երիտասարդ գիտնականը Հայաստանում, որը նաև աշխատում ամենապահանջված ոլորտներից մեկում, IT-ում, շատերն են այսօր ձգտում այնտեղ, որտեղ համ աշխատավարձերն են լավ, համ պայմաններ եւ այլն եւ այլն։ Ինչ եք նաև քաղաքականության, ձեր ինչին է պետք քաղաքականությունը, այսինքն հարց կար առաջանա շատերի մոտ նաև իմ։ Դե նախ IT-ն իմ մասնագիտությունն է, այսինքն ես 12 տարի աշխատում եմ որպես որակի ապահովման ինժեներ, ծրագրավորող եւ այս առումով դա իմ, ինչպես ասում են, ապրուստն է։ Ես քաղաքականությամբ սկսել եմ զբաղվել այն գիտակցությամբ, որ չպետք է ունենամ որևէ ֆինանսական կախվածություն քաղաքական որևէ ասպեկտով, ոչ կուսակցությունից, ոչ պետական ինչ-որ մարմնից, այդ առումով դա ինձ այդ անկախությունը տալիս է։ Թող չնեղանան իմ IT գործընկերները, հատկապես գործատուս, բայց եթե ես միայն IT-ով զբաղվեմ եւ քաղաքականությամբ, որ իմ գլխավոր հետաքրքրությունն է, չզբաղվեմ, ինձ թվում է շատ արագ որպես անձ ֆրուստրացիայի կընթարկվեմ եւ այս առումով ես չեմ համարում քաղաքականությունը իմ հոբի, համարում եմ այն իմ հիմնական զբաղմունքներից մեկը, բայց քաղաքականության մեջ փող չկա իմ ընկալմամբ եւ պետք է ապրուստը ինչ որ կերպ վաստակել։ Ես շատ կուզենայի ավելի շատ ժամանակ ծախսել քաղաքականության մեջ, ավելի զարգանալ, որովհետև այդ ամենը ժամանակ է պահանջում, բայց հիմա փորձում եմ բալանսավորել։ Բայց եթե վաղը մյուս օր հաջողություններ ունենաք քաղաքականության մեջ եւ օրինակ պահ գա, որ պաշտոն պիտի զբաղեցնեք, ինչ եք անելու այդ ժամանակ։ Միանշանակ թողնելու եմ IT-ին։ Մի անգամ ես դա արեցի 2017 թվականին, երբ ելք դաշինքը անցավ խորհրդարան եւ ես էլ խորհրդարանի հաստիկներից մեկը զբաղեցրեցի։ Դա տևեց 1 տարի եւ ես դրանից հետո շատ արագ վերադարձա իմ մասնագիտությանը, նաեւ այն պատճառով, որ այդ բյուրոկրատիան ընդհանրապես մեր պետական բյուրոկրատիան լինի քաղաքային մակարդակում թե պետական միշտ շատ է եղել ու ծանր։ Ես հասկացա, որ որպես աշխատատեղ դա ինձ չի համապատասխանում, դա քաղաքական զբաղմունքի մասին չի, բայց եթե լինի հնարավորություն եւ անհրաժեշտություն, որ ես ինչ-որ ավելի ստացիոնար դրանով զբաղվեմ, կզբաղվեմ եւ նաեւ դրա համար այս ժամանակահատվածում համարում եմ, որ մաքսիմալ արդյունավետ իմ մասնագիտությամբ պետք է աշխատեմ, որ կարեւոր կենցաղային խնդիրները լուծեմ եւ հետագայում ավելի ազատ տնօրինեմ իմ ժամանակը։ Պաշտոնների առումով ըստ ձեզ որ պաշտոնն է ձեզ համապատասխանում։ Երևանի քաղաքապետ։
որոշել եք ձեզ համար այո, ես այդտեղ մի հումոր ունենք 18 թվականին իմ երկրորդ գումարումն էր ավականու արդեն երբ որ անցանք եւ ես հանդիպեցի քաղաքապետարանի ընդունարանում պարոն Կամո Արեյանին, մեր քաղաքապետի խորհրդականին, ով գիտեք երկար տարիներ այնտեղ է, ասացի պարոն Արեյան, ես որոշում եմ կայացրել, որ պետքա գնամ ձեր հետքերով Ինչ նկատի ունես, ասում եմ, դե ինձ չի հետաքրքրում քաղաքական ուրիշ բաներ։ Ես ուզում եմ քաղաքապետարանում մնամ, եւ պարոն Արայանը ասաց, լսի դու լավ էլ ճաշակ ունես, ոնց որ։ Եա այդտեղ իհարկե հումոր կա, բայց իմ գիրքը քաղաքային տնտեսությունն է։ Ոնց եք եկել այդ մտքին, որ այ ես եմ ամենահամապատասխանում Երևանի քաղաքապետի պաշտոնին։ Ես կարծում եմ, այդտեղ առողջ մրցակցություն կա, երբ դու վատ իրականացում ես տեսնում, դու գեներացնում ես լավ գաղափար, բայց երբ դու տեսնում ես լավ իրականացում, դու փորձում ես ավելի լավ գաղափար գեներացնես։ Եվ բնականաբար դու չես կարող չկարծել, թե քո գաղափարը ավելի լավն է եւ փորձել դա հանրային կերպով հիմնավորել։ Ու ես կարծում եմ, որ վերջում դու ճիշտ էիր, թե սխալ, որ քո գաղափարը ավելի լավն է կամ վատը, ինչ որ ժամանակի ընթացքում ակնհայտ է դառնում եւ ոչ թե ավելի շատ հասարակության կարծիքով, այլ փաստացի կիրառումով, որովհետեւ հասարակության կարծիքը շատ հարցերում շատ տարբեր է։ Այդտեղ էլ մի հումորային բան կա, որ դեպքեր եղել ինձ որպես ավականի նույն շենքի երկու բնակիչ զանգել էին, մեկը պահանջում էր, որ շենքի աղբատար խողովակը փակվեր, մյուսը բողոքում էր, որ ինքը 7-րդ հարկում ապրում եւ չի կարող փակված աղբատար խողովակի դեպքում ամեն օր աղբը դուրս տանել։ Ուզում եմ ասեմ, չես կարող բոլորին բավարարել միաժամանակ եւ պետք է գործես այնպես, ինչպես որ ճիշտ ես գտնում, որը իհարկե հիմնված է ինչ որ փաստերի վրա։ Առանց քաղաքականացնելու կարող եք ասել մի քանի խնդիր, որը դες անհանգստացնում է Երևանում կամ ինչը չեք սիրում Երևանում, ասես ասեմ։ Երթևեկությունը Երևանում պարզապես սարսափելի է եւ այդ խնդիրի գնալով սրվում է։ Իսկ ինչ պետք է արվի։ Դες եկեք ասենք հասարակ սպառողի տերմինաբանությամբ եւ տեսանկյունից, երթևեկությունը բոլորիս խանգարում, այո։ Ինչ է կանելու, ասենք եթե կարճ։ Եթե մենք մի կողմ դնենք կենտրոնի բնակիչներին, որոնք կենտրոնում են, մնացյալը տարբեր վարչական շրջաններից գալիս են կենտրոն։ Եւ խցանումները հիմնականում այդ մի քանի հանգույցներում են, հա, որոնք շատ հաշվելի են։ 4-5 հանգույցի մասին է խոսքը։ Միասնիկյան պողոտան, Դավթաշենի կամուրջը, Հայրենիքը, Կրկեսը, եթե ինչ որ բան մոռացա, հետո կավելացնեմ։ Հա, չէ, առանց մանրամասների ուղղակի կոնցեպտը։ Հիմա այս բոլոր հանգույցներում ես ընտրություններին ներկայացրել եմ եւ շարունակելու եմ ներկայացնել էստակադային հանգույցների կառուցման նախագիծ, որոնք հաշվված են, որոնց միջոցները հայթայթելի են, այս հանգույցների խնդիրը որ լուծվի, մի մեծ խնդիր կարգավորվում է։ Երկրորդը իհարկե օդի աղտոտվածությունն է Երևանում, որը եւ ունի բնական հիմք եւ սուբյեկտիվ, բայց որ չենք քաղաքականացնում սուբյեկտիվ քաղաքականացում ոչ մի բան, այո, այս մասով էլ, այսինքն բազմաթիվ մենք անելիքներ ունենք, բնակիչներին սա շատ է մտահոգում եւ իհարկե կայանատեղիները, որ ինձ որպես վարորդ հասկացա։ Իսկ ինչը չեք սիրում Երևանում որպես զուտ բնակիչ։ Գիտեք, մեր հին բնակֆոնդը շատ այսպես տիպիկ գորշ խորհրդային է, մի մասը առնվազն, հա, շենքեր, որոնք չեն կառուցվել երկար ծառայելու համար։ Եվ ցավոք սրտի, թե մեր բնակիչները, թե մեր պետությունը այդ միջոցները չունի, որ մասսայական վերաբնակեցում իրականացվի։ Ես պաշտում եմ մեր փոքր կենտրոնը Թամանյանական Երևանը, բայց երբ գնում ենք խորը վարչական շրջաններ, այդ թվում եւ այն շենքը, որտեղ ես բնակվել եմ, եթե ճիշտ եմ հիշում, դա չեխական պրոյեկտ էին կոչվում, պանելային շենքեր, այդ շենքերը ես չեմ սիրում թե ֆունկցիոնալ առումով, թե տեսքի առումով եւ խորհրդային միությունն էլ դա չէր կառուցել որպես երկարաժամկետ մի բան, բայց ունենք այն ինչ ունենք։ Ինչն եք սիրում ուրեմն Երևանում։ Էլի որպես բնակիչ, ոչ քաղաքական տեսանկյունից, ոչ մասնագիտական, որպես այստեղ ապրող մարդ։ Երևանյան միջավայրն եմ շատ սիրում, որը ինձ համար էապես տարբերվում է այլ եվրոպական երկրներից եւ շատ եմ սիրում, որ հիմնականում, այսինքն Հայաստանը մոնոէթնիկ երկիր է, չէ՞, մեծամասամբ հայեր են, նաեւ այդտեղ եմ ինչ որ ապահովություն տեսնում, սիրում եմ Երևանյան
Երևանյան տիպիկ միջավայրը, Երևանյան սրճարանները եւ իհարկե շատ եմ ուրախանում, երբ այդ սրճարանները տեղափոխվում են նաեւ տարբեր վարչական շրջաններ, բայց դե պետք է անկեղծ լինեմ, որ հիմնականում կենտրոնն է, որ ինձ այդ Երևանյան ամբողջ աուրան փոխանցում է։ Վերջնական երբեք կոնֆլիկտ ունեցել կենցաղային։ Այն որ լուրջ կոնֆլիկտ լինել, որ հասնի համարյա արդեն ինչ-որ գործողությունների։ Աշխատում եմ կոնֆլիկտներից խուսափել, որովհետև դա միշտ նյարդ է խլում, ոչինչ չի տալիս, բայց երևի երթևեկության ժամանակ 1-2 նման ինչ երկար սիգնալ, երկար սիգնալ ես չեմ տալիս, աշխատում եմ ընդհանրապես սիգնալ չտամ, բայց երբ ինչ որ մեկը դիմացս կտրում է, այսպես ասած, ու ես ազդանշան եմ տալիս ու հետ պետքն էլ չի, այդ ժամանակ սկսում եմ մի քիչ բարկանալ, երևի նման դեպքեր են եղել, որովհետև իմ շփումների, քաղաքական շփումները մի կողմ դրած, քաղաքական պայքարը, որը մեկ-մեկ անցնում է բոլոր ցենզուրայի չափ ու սահմանները, քաղաքականության մեջ այդպես աշխատում եմ կոնֆլիկտային չլինեմ։ Այդ դեմը կտրելու հետ կապված, երեք էլ ընկերոջս հետ գնում ենք, էլի մի քանի մեքենա, ասենց ոնց որ դա նորմալ է, այսինքն պետք է գամ, ես քո դեմը կտրեմ, որովհետև ես ավելի կարևոր եմ, ասենց զգացողություն առաջանում։ Օրինակ ուսումնասիրել եք այդ հարցը, ինչի է այդպես, որովհետև նույն ընկերս ասաց, որ Եվրոպայում եթե ինչ-որ մեկը այսպեսի բան անի, ասենց հանրային ամոթանքի է ենթարկվելու մի անգամից տեղում, բոլորի կողմից ասելու են չի կարելի։ Մենք ունենք մի հանրային առանձնահատկություն, որ մեզ մոտ տպավորություն է ստեղծում, թե խնդիր չի, որ մենք դիմացին անհանգստություն պատճառենք։ Եվ դրա մասին վկայում է ժամը 11-ից 12-ից հետո բարձր երաժշտությունը, նույն սիգնալները, ուրիշի դիմացը կտրելը, գալ եւ հետիոտնային անցման վրա մուտք փակելը։ Դա նրանից է, որ մենք խնդիր չենք տեսնում մյուսներին անհանգստություն պատճառելու մեջ եւ թերևս սրանով շատ ենք տարբերվում եվրոպական երկրների քաղաքացիներից եւ սա չգիտեմ, օրենքով փոխելը շատ դժվար է, այսինքն ինքը պետքա դառնա հանրային պարսավանքի մաս, որ չի կարելի այսպես անել եւ որպեսզի այդ մարդիկ էլ այնպես իրենց չզգան, որ դիմացեք դե։ Այս խնդիրը մենք շատ ունենք եւ երթևեկության մեջ սարսափելի դրսեւորվում է։ Ու նաեւ մենք անհանդուր ժողական ենք, էլի, այս իմաստով։ Բայց փորձեք արմատները դրա ուսումնասիրել, հա, որպես նաեւ գործիչ, կարծում եմ կարևոր է, չէ՞, քաղաքական գործչի համար հասկանալ այն հանրության հոգեբանությունը, ում հետ նա աշխատում է։ Այս պարագայում այդ փորձել եք որտեղից է մեզ մոտ դա եկել, թե միշտ եղել է, օրինակ մենք չենք իմացել օրենք ֆիքսում։ Ես մի դիտարկում ունեմ դրա հետ կապված, որը գուցե գիտականորեն շատ հիմնավոր չի, բայց իմ տպավորությամբ հին ազգերը, հին ժողովուրդները տարբերվում են իրենց վարքագծով։ Հին ասելով նկատի ունեմ, որ հազարամյակների պատմություն ունեն։ Եվ ժամանակակից Եվրոպան ձևավորվել է մեր թվարկությունից հետո, իսկ օրինակ եթե վերցնենք, չգիտեմ, սլավոնական երկրները, արևելյան Եվրոպան 8-9-րդ դարերին, այսինքն իրենք բավականին ավելի երիտասարդ են։ Եվ եթե նայում ենք էթնոսի կամ ժողովրդի զարգացման պատմությունը, ստացվում է այնպես, որ ցիկլիկ ինքը կրկնվում է ու միշտ նույն փուլերով է անցնում։ Հիմա մենք արդեն հասել ենք մի ինչ-որ փուլի, որտեղ այդ հին ազգ լինելը բոլորիս ընկալումն է դարձել նաև անհատական։ Եվ տպավորությունն է, որ մենք համարում ենք, որ մեզ ամեն ինչ կարելի է։ Չէ՞ որ մենք հայրս համարում ենք, որ մենք բացառիկ ազգ ենք, որը ես իհարկե կիսում եմ, բայց երբ դա անհատի վրա ես պրոյեկտում դու համարում ես, որ դու բացառիկ անհատ ես, քեզ ամեն ինչ կարելի է, չէ՞ ոնց է պետական պաշտոնյաները կարողանում են երթևեկեն միգալկաներով բաներով իրանց շատ բան է կարելի եւ դա բնական է, բայց երբ որ մենք այդ նույնը պրոյեկտում ենք անհատի վրա, այդպես լավ բան չի ստացվում եւ ես կարծում եմ դա նրանից է, որ մենք ինչպես եգիպտացիները, հույները հին ազգեր ենք եւ ունենք մեր առանձնահատկությունները։ Իսկ դա լուծելու տարբերակ ունեք։ Ես ենթադրում եմ, որ դա միայն առաջնորդությամբ փոփոխվող բան է։ Օրենքները այս հարցում շատ քիչ բան կարող են փոխել։ Օրինակ այնպես ինչպես անցնում են մեր ծիսակարգերը, չգիտեմ, հարսանեկան կամ սքո, դա չես կարող օրենքով որևէ կերպ կարգավորել։ Կոവിഡ്ի ժամանակ ինչքան ուզում էիր հարսանիք կամ
հոգեհանգիստ արկելի կամ սահմանափակի, ով էր դրան ենթարկվում, հնարավոր բան չէր։ Այս իմաստով ես կարծում եմ, որ շատ ժամանակ է պետք եւ անընդհատ այսպես առաջնորդները, որոնք զբաղվում են այդ նույն խնդրով, որ ինչ որ մի սովորություն մնա կամ դուրս գա։ Հիմա գերմանացիների պունկտուալությունը ինչ են ասում, որտեղից է եկել երրորդ ռեյխի ժամանակահատվածից, երբ ինչու են գերմանացիները ինչու ոչ մի տուրնիկետ չունեն մետրո մտնելիս, որովհետև ժամանակահատված է եղել Հիտլերի ընթացքում, երբ որ նա կառավարման ընթացքում, երբ որ նա որոշում էր բաց թողել, որ չվճարողներին տեղում գնդակահարել, եւ մի քանի օր դա տևած գործընթաց էր, որը բերել է ինչ որ մի պունկտուալության։ Ֆրանսիայում դա չկա, Ֆրանսիայում կան անցակետեր, մյուս երկրներում եւս։ Իհարկե դա լավ օրինակ չի կիրառման իմաստով, բայց դա մի պատճառ է ուսումնասիրման, թե նման բաները ինչպես կարող են փոխվել։ Մեզ մոտ այդ խնդիրը կա, մենք վճարման իմաստով։ Բայց ուսամ այդ մեթոդիկան չեք առաջարկում։ Չէ, Ենթագիտ շուտով տպավորություն կարող լինել։ Չէ, այդտեղ բացարձակ կարևոր է ֆիքսել։ պատմական ուսումնասիրության բաներ կան։ Իդեպ նույնն էլ եթե վերցնենք սովետական ռեպրեսիաները, դրանք էլ են շատ բաներով ազդել այսօրվա ռուսաստանցիների ձևավորման վրա եւ նույնն է նաեւ մեզ վրա։ Ոստի ես առումով վատօրինակները ուսումնասիրման եւ չանելու համար են, ես տուրնիկետների հետ խնդիր չունեմ, կարող ենք տուրնիկետ դնել։ Շատ լավ, պարոն Խարոժական, շատ շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար, այսպես վերջում, քանի որ այս թեմայից խոսեցինք, որն է ձեր մեջ ինչ որ բնավորության գիծ կամ ինչ որ սովորույթ, որ անում եք, ասում եք, շատ հայավարի է, բայց դե չեմ կարա չանեմ։ Ես երևի իմ երիտասարդ տարիքի համար մի քիչ կարծրացած եմ ու Յոնջալախը, որտեղ ես ծնվել եւ մեծացել եմ, դա երրորդ մասում մի թաղամաս էր, իմ մեջ խորը նստած է ու ես ինչքան փորձում եմ ժամանակակից տեմպերին համահունչ լինեմ, միևնույնն է ինչ որ դրսևորումներ կան, որ իմ մեջ կա մնում է ու ես ասում եմ, դե դա Յոնջալախից է գալիս, ես ինչ կարամ անեմ։ Այսինքն որ հոգու խորքում արդեն 65 տարեկան մարդու հետ, հա։ Եթե դուք տեսնեք իմ երկացանկը, ձեզ կթվա, թե ես իմ ծնողների կամ իմ ծնողների տարիքի եմ։ Ինչ եք լսում, էդ ասեք։ Երկացանկը։ Ես Ազնավուրի ամենահին երգերից սկսած մինչև նորերը, բայց Ազնավուրը դեռ շարունակում է պոպուլյար մնալ, բայց ես սիրում եմ հին խորհրդային երգեր, pop կատարողների, սիրում եմ հին դասական երգեր եւ ոչ թե պարզապես ժամանակակից Պավարոտի կամ Բոչելի, այլ Կարուզոյի հին կատարումները ու ամենավատը ճակերտավոր նրանում է, որ ես շատ հաճախ դա ինքս իմ համար, ժամանցի համար եմ լսում եւ ոչ թե ինչ որ հատուկենտ իրադարձությունների ու այդպես դա դառնում է ինչ որ տրամադրության մի գիծ։ Շատ շնորհակալություն։ Ձեզ եւս